Ողջույն սիրելի ռադիո ունկնդիրներ, Վեմ ռադիոյի եթերում հոգևոր զրույցներ հաղորդաշարն է, տաղավարում Տեր Մարկոս Քահանա Մանգասարյանն է։ Սիրելի ունկնդիրներ, նախորդ հաղորդման ընթացքում մենք խոսեցինք Սերմնացյանի Արակի մեկնության մասին եւ դրանից անմիջապես հետո նաեւ այն հատվածի վերաբերյալ, որտեղ աշակերտները Տեր Հիսուս Քրիստոսին հարցնում են, թե ինչու է առակներով խոսում ժողովրդի հետ։ Եվ Տեր Հիսուս Քրիստոս պատասխանում է, թե ոմանց տրված է երկնքի արքայության խորհուրդները, գաղտնիքներն իմանալ, և ոմանց տրված չէ։ Եվ բացատրությունն է տալիս, թե ինչու է խոսում առակներով։ Այս հատվածներն էր, որ նախորդ հաղորդումների ընթացքում խոսեցինք, և այսօր անդրադառնալու ենք մեկ այլ առակի, որ պահվել է միայն Մատթեոս ավետարանչի մոտ։ Մատթեոսի ավետարանի 13-րդ գլխի 24-րդ համարից մենք կարդում ենք որոմների առակը, որ վերստին ասեմ, միայն և միայն Մատթեոս ավետարանիչն է ներկայացնում։ Եվ հիշեցնեմ նաև, որ այս առակի մեկնությունն էլ Տեր Հիսուս Քրիստոս ինքը տալիս է, ինչը որ շատ զարմանալի և քիչ հանդիպելի երևույթ է ընդհանրապես, եթե հաշվելու լինենք, անկախ նրանից, թե ինչն ենք համարում առակ, թևավոր մի խոսք, պատկերավոր մի արտահայտություն, թե մի ամբողջ պատմություն, օրինակի համար ձեր մարգարիտները խոզերի առաջ մի գծեք, սա պատկերավոր մի արտահայտություն է, որը որ ոմանք որոշ աստվածաշնչագետներ համարում են, որ առակ է։ Հիմա եթե այսպիսի թևավոր խոսքերն էլ համարենք առակ, ապա ավետարանում առակների թիվը ընդհանուր առմամբ հասնում է մոտավորապես 60-ի, 60-ից ոչ պակաս։ Եվ այդ բոլոր առակների վերաբերյալ մենք գիտենք, որ Տեր Հիսուս Քրիստոս չի խոսել, մեկնություն չի տվել։ Սրանցից բացառիկ առակներ կան, որոնք որ մեր Տերը մեկնում է, և ահա դրանցից մեկը որոմների առակն է, որ այսօր պիտի կարդանք, և բացատրությունը, մեկնությունը հենց Տեր Հիսուս Քրիստոսի կողմից արված կերպով պիտի լսենք, որի շուրջ էլ պիտի մտորենք այսօր։ Ուրեմն առակը զետեղված է 13-րդ գլխի 24-ից 30-րդ համարների մեջ, իսկ մեկնությունը արդեն նույն 13-րդ գլխի 36-րդ համարից մինչև 43-րդ համարն է։ Ուրեմն սրա միջև, ինչպես որ Սերմնացյանի առակներ, սկզբից առակի պատմությունն է, բուն առակն է, հետո ընդմիջվում է մեկ այլ հատվածով և ապա մեկնությունն է, նույնն էլ որոմների առակն է, այստեղ առակն է սկզբում պատմվում, հետո մեկ այլ առակի ներկայացում է տեղի ունենում, թթխմորի առակն է, մանանխի հատիկի առակն է, և ապա դրանից անմիջապես հետո նոր որոմների առակի մեկնությունն է։ Ուրեմն սա էլ սկզբում առակն է, հետո ընդմիջվում է տեքստը, և ապա նոր միայն մեկնությունն է տրվում Տեր Հիսուս Քրիստոսի կողմից։ Ու էլի մեկնությունը տրվում է այն պահին, երբ որ առանձին են մնացել առաքյալների հետ Տեր Հիսուս Քրիստոս և աշակերտները, միասին են առանձին։ Ուրեմն ընթերցենք 13-րդ գլխի 24-րդ համարից։ Նա մեկ ուրիշ առակ էլ նրանց առաջ դրեց ու ասաց. «Երկնքի արքայությունը նմանվեց մի մարդու, որ իր արտի մեջ բարի սերմ սերմանեց. Եվ երբ մարդիկ քնի մեջ էին, նրա թշնամին եկավ և ցանած ցորենի վրա, որոմ ցանեց ու գնաց. Եվ երբ ցորենը բուսավ ու պտուղ տվեց, ապա երևաց և այն որոմը. Տանտիրոջ ծառաները մոտեցան ու ասացին նրան. «Տեր, չէ՞ որ քո արտի մեջ դու բարի սերմ սերմանեցիր. Ուրեմն, որտեղից է այդ որոմը»։ Եվ Տերն ասաց նրանց. «Թշնամի մարդ է արել այդ»։ Ծառաները նրան ասացին. «Կամենում ես, որ գնանք ու քաղենք, հանենք այն»։ Եվ Տերը նրանց ասաց. «Ոչ, միգուցե որոմը քաղելիս, ցորենն էլ նրա հետ արմատախիլ անեք. Թողեք, որ երկուսն էլ միասին աճեն մինչև հունձը, և հնձի ժամանակ ես հնձողներին կասեմ. Նախ այդ որոմը քաղեցեք և դրանից խուրձեր կապեցեք այրելու համար, իսկ ցորենը հավաքեցեք իմ շտեմարանների մեջ»։ Ուրեմն բուն առակի տեքստը այսքանն է, 24-ից 30-րդ համարների մեջ զետեղված 7 համար ընդամենը, որտեղ Տեր Հիսուս Քրիստոս վերստին ներկայացնում է բոլոր հրյաներին քաջ ծանոթ մի իրավիճակ, գյուղատնտեսական պատկեր է, այսպես ասենք։ Հիմնականում հրյաները գիտենք, որ զբաղվում էին առավել անասնապահությամբ, քան թե օղագործությամբ, և հիմնականում ոչխար էին պահում, ոչխարների հոտեր էին արածեցնում, բայց
մի փոքր հողակտոր, որ անգամ գտնեին, դա պարապ չէին թողնում, ինչպես որ նաև այսօր է, այդպեսի սովորություններ ենք, ամեն մի թիզ հողը պարտադիր պետք է մշակեն, ծաղկեսնեն, քար լինի, ժայռ լինի, եթե նույնիսկ վրան մի փոքր հողի շերտ կա, պիտի մշակեն։ Հիմա հրեաները այսպես են, իրենք ամեն մեկը իր ծորենի արտն էր, մշակում, ցանում, հնձում, ապրում էին սրանով, և հիմա պարզ պատկեր է ներկայացնում շատ ընդունված, որը որ եթե մենք մեր գյուղերում նայելու լինենք, մենք մեր մեջ էլ կարող ենք այսպիսի իրականություն, իրադարձություններ տեսնել, այսպիսի իրավիճակների մեր մեջ էլ կարող ենք հանդիպել, նայեցեք, ներկայացնում է այսպիսի վիճակ, մարդը իր արտը սերմանել է, եթե նախորդիվ սերմնացանի վրա էր օրինակը բերում, երբ որ մարդը վեր է կացել և սկսում է ցանել իր արտը, օրինակ էստեղից է բերում, հիմա արդեն սերմը ցանել և վերջացրել է, օրինակը բերում է մեկ այլ իրավիճակից և ասում է, որ երբ որ քնի մեջ էր արտի տերը և պահակներն էլ թերևս, պահապաններն էլ քնի մեջ էին, այս արտի տիրոջ թշնամին գալիս է և այնտեղ ցանած ծորենի վրա որոմ է ցանում ու հեռանում, ուրեմն գիշերով է գալիս, անակնկալ կերպով է գալիս և այն պահին է գալիս, երբ որ մարդիկ քնած էին, գալիս է ու որոմ է ցանում, որոմը ինչ է, որոմը մոլախոտ է, որոմը բույսի տեսակ է, որը որ սիրում է սնվել և ապրել ուրիշի հաշվին, ինչ է լինում, որոմը աճում է և իր արմատներով փաթաթվում է մեկ այլ բույսի ու սկսում է սնվել այնտեղից, գիշատիչ բույս է, հա, մոլախոտ է, բայց հետաքրքրական և շատ-շատ կարևոր մի հանգամանք կա, որ հենց առաքի բացատրության սկզբից կուզեմ շեշտել և կուզեմ, որ այս մասին լավ իմանանք, որոմը և ծորենը քանի դեռ չեն հասունացել, իրարից տարբերակել շատ և շատ դժվար է, գրեթե անհնար է, երբ որ դեռ կանաչ է, երբ որ հասկը դեռ նոր-նոր սկսում է կանաչել, այ այդ ժամանակ է, որ մարդիկ այն էլ միայն փորձառու հողագործները, մշակները կարող են հասկանալ, որ սա որոմ է և ոչ թե ծորեն, հակառակ դեպքում դրանք իրար շատ և շատ նման են, ուրեմն գիշերով գալիս է մարդը որոմ է ցանում և թողնում հեռանում է, և տեսեք ավետարանն ասում է, և երբ ծորենը բուսավ ու պտուղ տվեց, ապա երևաց և այն որոմը, ուրեմն ավետարանն էլ խոսում է այն մասին, որ որոմը ի սկզբանե, երբ որ սկսում է ծիլ տալ, փոքր-փոքր աճել, դեռ հայտնի չէ, որ սա որոմ է, այլ երբ որ ծորենը բուսնում և պտուղ է տալիս, նոր կարելի է տեսնել, կարելի է տարբերակել ծորեն, կարելի է հասկանալ, որ սա ծորեն է, սա որոմ է, իսկ այդ պահին, երբ որ կարող ես արդեն, երբ որ արդեն հնարավոր է տարբերակել որոմը, ինչպես ժողովուրդը կասեր, բանը բանից անցած է լինում, արդեն ամեն ինչ շատ ուշացած է լինում, որովհետև որոմը այդ ժամանակ արդեն հասցրած է լինում իր արմատներով փաթաթվել մյուս ավելի պիտանի բույսին, ինչպիսին որ ծորենի հասկն է, հա, և նրա կենսական հյութը, իր ուժը, ամեն ինչ նրանից սկսում է քաշել և չորացնել ծորենը, ինքը սկսում է աճել խեղճացնելով ծորենին, ու երբ որ դու որոմը քաշես, որոմը փորձես քաղանել, այսպես ասենք, մաքրել որոմներից արտը, դու որոմը պոկելով, որոմը հողից հանելով, իր հետ նաև քաշելու ես դուրս ես անելու ծորենը, ուրեմն այսպիսի իրականության առաջ էր կանգնած որևէ արտատեր, որի արտում գիշերով իր թշնամին որոմ էր ցանել, իսկ այսպիսի դեպքեր շատ էին լինում, մեր մեջ էլ գյուղական համայնքներում տարբեր անգամներ լսել են, որ երկու հարևաններ, երբ որ իրենց արտերը սահմանակից են և մի կածան է ընդամենը այդ երկու հողակտորները արտերը բաժանում իրարից, գիտեմ, որ շատ անգամ թշնամություն են անում և այսպիսի բան են անում, գրում են ու որոմ են ցանում, այսինքն սա նշանակում է, որ այդ մարդու ամբողջ ունեցվածքը տարվա ապրուստի վրա դու ջուր ես լցրել, քար ես գցել, այսինքն փչացրել ես ամեն ինչ, ինչ որ ինքը կարող էր ունենալ, հիմա հրեաների այսպիսի դեպքերը շատ հայտնի են և իրենք լավ գիտեին, թե սա ինչ է, բայց նայեցեք, որ առակը, երբ որ ներկայացվում է, ի սկզբանե Տեր Իսուս Քրիստոս նախորդ անգամ ենք խոսել ենք, նախորդիվ մի քանի անգամ ասել են, որ ցանկացած առակ հստակ նպատակ ունի պատմվելու, եթե առակը պատմվում է, Տեր Իսուս Քրիստոս կոնկրետ պատճառ կա, որի համար պատմում է, նպատակ կա, որի համար պատմում է, և այստեղ օրինակ, երբ որ բերում, ասում է, երկնքի արքայությունը նմանվեց ու հետո պատմությունն է, նմանվեց մի մարդու, որը իր արտի մեջ բարի սերմ սերմանեց, ուրեմն այդ նույն երկնքի արքայության մեջ, ուրեմն համ բարի սերմեր կային ցանված, համ էլ հետո գիշերով վատ սերմեր, որոմ կար ցանված, մենք նախորդիվ տարբեր առիթներով մեր այս հաղորդաշարի ընթացքում խոսել ենք և ասել ենք, որ երկնքի արքայությունը դա նաև եկեղեցին է, երկնքի արքայությունը նաև երկրի վրա հաստատված եկեղեցին է, սա երկնքի ներկայությունն է երկրի վրա,
Չէ՞ որ մենք այդտեղ Աստծո հետ ենք շփվում, չէ՞ որ մենք այդտեղ երկնքի գանձերն ենք կարողանում տեսնել, ընկալել, դրանց հետ հաղորդակից լինել։ Եվ վերջո, չէ՞ որ երկնքի արքայություն կամ Աստծո արքայություն կոչվածը այն իրականությունն է, այն միջավայրն է, որտեղ որ տիրոջ կամքը կատարելապես կատարվում է, իսկ եկեղեցին հենց այդ միջավայրը պիտի լինի, որտեղ տիրոջ խոսքից, տիրոջ կամքից առավել կարևոր եւ բարձր ուրիշ ոչինչ չկա եւ չի կարող լինել։ Ուրեմն, այլ կերպ ասած, երկնքի արքայությունը մենք կարող ենք պատկերացնել նաեւ եկեղեցին։ Ուրեմն, ներկայացվում է եկեղեցու մեջ, եկեղեցական համայնքի մեջ նույնիսկ կարող է լինել լավ սերմեր եւ վատ սերմեր, որոմի հատիկներ։ Ուրեմն, մշակութային պատմական, այսպես ասենք, կողմը իրենց շատ հայտնի սա էր, թշնամին գալիս է, ցանում է որոմը, եւ երբ որ հասունանում է պտուղը, արդեն պիտի տա, նոր կարող են գլխի ընկնել։ Ուրեմն, երբ որ կանաչում է, սկսում են հատիկները երևալ, փորձառու մշակը նոր կարող է ասել, որ սա որոմի հատիկներ են, սրանք էլ ծորենի հատիկներ են։ Եվ այստեղ ներկայացվում է շատ պարզ միամիտ ծառաների խնդրանքը եւ հարցը, որովհետեւ գալիս են արտը մշակողները, օգնականները, ծառաները, արտադիրոջ գալիս են, ասում են, տեր, մենք գիտենք, որ դու լավ ծորեն ես բերել եւ ցանել, մենք տեսել ենք, մենք ենք ցանել, առողջ, բարի, լավ ծերմ ես բերել, հստակ ծորեն ես բերել, ցանել, բայց ուրեմն այս որոմը որտեղից։ Եւ տերը իրենց պատասխանում, ասում է, թշնամի մարդ է արել այդ, այսին տերը անակնկալի չի գալիս, արտատերը չի զարմանում, ինքը շատ լավ գիտի, որ թշնամի մարդ է դա արել, եւ ինքն նույնիսկ միգուցե սպասում էր, որ այդ թշնամին պիտի աներ։ Ծառաները այստեղ միամտոր են, պարզ, միամիտ կերպով ասում են, եկ ամենում ես, որ գնանք քաղենք, հանենք այդ որոմի հասկերը, ծորենից ոգենք, առանձնացնենք, մաքրենք։ Եվ այստեղ տերը պատասխանում է այն, ինչ որ ես քիչ առաջ ասացի, թե հնարավոր չէ, որովհետև միգուցե որոմը քաղելիս ծորենն էլ նրա հետ արմատախիլ անեք։ Ուրեմն ես է պատճառը, որ պիտի թողնվի, որ երկուսն էլ միասին աճեն, մինչև որ հնձի ժամանակը գա, եւ երբ որ հնձեն, նոր հնձողներին տանտերը կասի, թե առանձնացրեք, որը մը առանձին քաղեցեք, դրանցից խորսեր կապեցեք, որ վառեք, այրեք, իսկ ծորենը իր շտեմարանների մեջ թող հավաքեն։ Ընդհանուր, ուրեմն բուն առակը այս է, որ փորձեցի նաև մի փոքր մշակութային և իրենց կենցաղային սովորությունների ֆոնի վրա ներկայացնել։ Հիմա կարդանք մեկնությունը, թե առակը ինչու պատմեց կամ առակը ինչի մասին է, առակի որ ատրիբուտը ինչ է խորհրդանշում, այսպես ասենք։ 36-րդ համարից սկսած մենք կարդում ենք Տեր Հիսուս Քրիստոսի կողմից արված մեկնությունը։ Այն ժամանակ Հիսուս արձակելով ժողովրդին տուն եկավ, աշակերտները մոտեցան նրան ու ասացին. «Մեկնիր մեզ համար արդի որոմների առակը»։ Նա պատասխանեց և ասաց. «Այն, որ սերմանում է բարի սերմը, մարդու որդին է, իսկ արդը այս աշխարհն է»։ Բարի սերմը նրանք են, որ արքայության որդիներն են, իսկ որոմը չարի որդիներն են։ Եվ թշնամին, որ այն ցանեց, սատանան է, իսկ հունձը այս աշխարհի վախճանն է։ Եվ հնձողները հրեշտակներ են։ Ինչպես որոմը հավաքվում է և կրակի մեջ այրվում, այնպես կլինի այս աշխարհի վախճանին։ Մարդու որդին կուղարկի իր հրեշտակներին, և նրանք կհավաքեն նրա արքայությունից բոլոր գայթակղությունները, և նրանց, որոնք անօրինություն են գործում, և կգցեն նրանց բոցավար հնոցի մեջ, այնտեղ կլինի լաց և ատամների կրճտում։ Այն ժամանակ արդարները երկնքի արքայության մեջ կծակեն ինչպես արեգակը, ով լսելու ականջ ունի, թող լսի։ Ուրեմն, այս էլ մեկնությունը, որ Մատթեոս Ավետարանչը մեզ ներկայացնում է իբրև Տեր Հիսուս Քրիստոսի կողմից պատմված, ներկայացված։ Ինչ է ասում Տեր Հիսուս Քրիստոս։ Նախ Մատթեոսը ասում է, որ երբ որ առանձին մնացին, Տերը արձակեց ժողովրդին, տուն եկավ, աշակերտները մոտեցան նոր այդ ժամանակ, խնդրեցին, որ մեկնի որոմների առակը։ Ստացվում է այսպես. նա, ով որ սերմանում է, բարի սերմը մարդու որդին է, չար սերմը սերմանողը սատանան է։ Շատ պարզ է։ Արդը, որտեղ որ սերմանվում է, Տեր Հիսուս Քրիստոս ասում է, որ աշխարհն է։ Մենք քիչ առաջ եկեղեցու օրինակը բերեցինք, բայց այստեղ ներկայացվում է, որ աշխարհն է։ Եկեղեցին էլ այդ աշխարհի մի մասն է, հա։ Բարի սերմը արքայության որդիներն են, չար սերմը, որոմը չարի որդիներն են։ Հունձը, երբ որ արդեն երկու տեսակի հասկերն էլ հասունացել են, ծորենն էլ, որոմն էլ, երբ որ հասունացել են, հունձի ժամանակ, երբ որ կգա, հունձը աշխարհի վախճանն է։ Թե ովքեր պիտի հնձեն, հստակ է, հրեշտակներ են լինելու հնձողները։ Եվ ինչպես որ որոմը հավաքում են, որ վառեն, այդպես էլ աշխարհի ավարտին, աշխարհի վախճանին, դատաստանի ժամանակ, հունձ է լինելու նաև չար մարդկանց և մեղավորների։ Իրենք բոլորը հավաքվելու են կրակի մեջ, այրվելու։
որտեղ մարդու որդին ուղարկելու է հրաշտակներին եւ հավաքելու են արքայության միջից բոլոր գայթակղությունները եւ բոլոր նրանց, ովքեր անօրինություն են գործում։ Բայց ի տարբերություն որոմի, որը կայրվի եւ կվերջանա ու կգնա, այս մարդկանց դեպքում վերջանալ չի լինելու, հավիտենական հուրն է նրանց սպասելու։ Կգցեն նրանց բոցավար հնոցի մեջ, այնտեղ կլինի լաց եւ ատամների կրճտում, ցավագին տանջանքի պատկերներ ներկայացվում, եւ այն ժամանակ, ինչ որ եղավ անիրավների, անօրենների, մեղավորների հետ, դրա կատարելապես հակառակը տեղի կունենա արթարների եւ սուրբերի համար, որոնք որ երկնքի արքայության մեջ կծակեն, ինչպես արեգակը, իրենց սրբությամբ, իրենց լուսավորությամբ նման կլինեն արեգակին։ Եվ վերջում եզրափակում է առաքի մեկնությունը, շատ անգամ իր կողմից ասված եւ շատ սովոր արտահայտությամբ, այսպես ասենք, բոլորին ընտանի արտահայտությամբ ասելով, թե ով ականջ ունի լսելու, թող լսի, որովհետեւ ամեն բան շատ պարզ է ասում, բայց իրականությունն այն է, որ լսելը մի բան է, այդ լսելը, կյանքի կոչելը լրիվ այլ բան է։ Շատ անգամ մենք էլ լսում ենք տարբեր քալոզներ, խրատներ, պատգամներ, բայց թե այդ մեր լսածը ինչպես ենք իրագործում, սա մի ուրիշ պատմություն է։ Երբեմն լսում ենք տարբեր հավատացյալների կողմից, երբ որ ասում են՝ «Տեր Հայր, այս ինչի քարոզը լսեցինք, այս մի հոգևորականի, այս ինչ քարոզը չի խոսքը լսեցինք, շատ լավ խոսեց, շատ հետաքրքիր էր», լսել են մարդիկ, հասկացել են, բայց ես գրեթե միշտ հարցնում եմ՝ «Իսկ արեցիք ինչ որ ասեց»։ Որովհետև քարոզը կամ Սուրբ Գրքի սրտողությունը անիմաստ է, եթե ինքը միտված չէ մարդուն ինչ որ կոնկրետ քայլի առաջնորդելու, դրական փոփոխություն կատարելու։ Ես միշտ հարցնում եմ՝ «Լավ, լսեցիր, փոխեց ինչ որ բան, ինչ արեցիր»։ Այդ դեպքում ստացվում է, որ դու ականջ չունես լսելու համար, կամ ականջ ունես ընդհանրը լսելու համար։ Իսկ տիրոջ խոսքը լսել եւ այդ լսածը իրականության կյանքի կոչելը պետք։ Ուրեմն մեկնության հետ կապված կարծում եմ ամեն բան պարզ է, թե Տեր Հիսուս Քրիստոս ինչու է այսպես մեկնում, որովհետեւ իր պատմելու բուն նպատակը տվյալ պահին իրենց համայնքի մեջ, իրենց հետևողների լավ եւ վատ լինելը, դրանց հետ թե ինչ պիտի լինի, այս ամբողջ հարցերին պատասխանելու նպատակն ուներ, որովհետև առաքյալները տեսնում են, որ իրենք լավ ընտրված են, իրենք ամեն ինչ թողել են, իրենց կյանքի բուն անելիքը, առաքելությունը, գործը, ամեն մեկը մի տեղ մի գործ էր, մեջները հյուսն կար, ձկնորսներ կային ավելի շատ, մաքսավոր կար, փարիսեցի կար, նախանձահույս կար, ով ասես կար, չէ, ի վերջո լավ, մենք թողել ենք, եկել ենք քո հետևից, բայց մենք տեսնում ենք, որ քո քարոշության ժամանակ իբրև թե քեզ հետևող ահագին մարդ կա, որոնք որ հենց այնպես են եկել, մարդիկ էլ կամ որ իսկապես շատ վատն են ու դիտման մտնում են մեր մեջ, որպեսի խնդիր ստեղծեն, որպեսի գան եւ քո ասածների մեջ սխալներ փնտրեն, է ինչպես կլինի, չէ՞ որ դու բարի սեր մեզ սերմանում Տեր, չէ՞ որ դու բարի խոսքեր ես ասում, չէ՞ որ դու քարոզում ես սրբություն, ներողամտություն, հանդուրժողականություն, ամեն լավ բան դու քարոզում ես, ինչպես է որ քո քարոզածի կողքին նաև մարդիկ են հայտնվում, ովքեր որ վատն են, լավը չեն։ Ուրեմն այսպիսի հարցերի առաջ էին կանգնած առաքյալները, եւ այդ հարցերը մինչեւ այսօր գալիս են։ Այսօր էլ շատ անգամ հարցը հետեւյալ կերպով է հնչում, էլի եկեղեցու հավատացյալների կողմից, հավատավոր մարդկանց կողմից ասում են, որ օրինակի համար, Տեր Հայր, ինչու է որ եկեղեցում կան մարդիկ, ովքեր որ իրենց ճիշտ չեն պահում, միգուցե նաև շատ վատ են պահում, մեղավոր անձինք են, սխալներ են գործում, չար մարդիկ կան մեր մեջ։ Առաջին աստիճանը, ես այս առակը երբ որ փորձում եմ բացատրել եւ այսօրվա իրականության հետ կապել, միշտ սրա վրա եմ բերում, առաջին աստիճանը խնդրի այսօր շատ անգամ բարձրացվող հետեւյալն է, որ ինչու եկեղեցում կան մեղավոր մարդիկ, ինչու եկեղեցում չար մարդիկ կան, մարդիկ կան, ովքեր չեն հանդուրժում մյուսներին, մի խոսքով զարմանալի է, որ եկեղեցում էսպիսի մարդիկ կան, բայց չպիտի լինեին, հա։ Ես շատ լավ հիշում եմ, որ երբ որ Սևանի Վազգենյան դպրանցում սովորում էինք, համայնքի մեջ կար մի հոգի, որին որ իրեն ճանաչողները, իր շրջապատը, միջավայրը, որտեղ որ ապրում էր, բոլորը շատ խեթ էին նայում, շատ վատ էին նայում, որովհետև վատ վարքի տեր մեկն էր եղել ժամանակին, եւ զարմանալիորեն, որ թվում է, թե հակառակը պիտի լիներ, այս մարդուն չէին ընդունում, նույնիսկ հարց էին բարձրանում, թե ինչու է եկեղեցի եկել, չի էլ ամաչում գալիս է եկեղեցի։ Ուրեմն նայեցեք, այս հարցերի պատասխանները որոմների առակով է տրվում, Տեր Հիսուս Քրիստոս բացատրում է նաև, որովհետև շատ անգամ Տերը թողնում է, որ այդ որոմը հասնի, մինչև հունձի ժամանակը գա, ժամանակ է տրվում այդ որոմին փոխվելու համար,
Քիչ հետո կշարունակեմ ավելի մանրամասն կբացատրեմ այն, ինչ որ ասում եմ, բայց երկրորդ աստիճանի հարցն էլ ներկայացնեմ, որ շատ անգամ այսօրվա մեր հավատացյալների կողմից տրվում է, ասում են, տեսեք, առաջինը եկեղեցու մասին էր, որտեղ որ եկեղեցու մեջ եղած մեղավորների մասին էր, բայց հիմա նաև դրսի հետ կապված, ասում են, նայր դերեր, ես ինչ մարդը մեծ հարուստ է, շատ անառակ կյանքով ապրող, ցոփ, շվայտ, մարդկանց խապելով, ջարդելով, սպանելով նույնիսկ շատ անգամ, է շատ վատ կյանքով ապրող մեկն է, բայց կարծես թե ամեն ինչ իր մոտ հաջողված է, ինչու է Աստված թույլ տալիս, ինչու է Աստված թույլ տալիս մեղավոր, վատ մարդկանց այս աշխարհի վրա ապրելը, ինչու դրանց հարցերը ի սկզբանե չի լուծում, որն է պատճառը, և որտեղից չէ, որ Աստված ինքը բարի է, որտեղից այս մարդիկ այսպես հայտնվեցին, ընչակաղց, միայն սեփական հարստության, սեփական գրպանի և իշխանության մասին մտածող, որտեղից են այս մարդիկ հայտնվել, և հնարավոր չի արդյոք սրանց վերացնել, հա, ինչու է Տերը հանդուրժում, ինչու է Աստված հանդուրժում այս մարդկանց գոյությունը, ուրեմն սա երկրորդ հարցն է, այս երկու հարցերին պատասխանելու լավագույն տարբերակը որոմների առակը ուշադրությամբ կարդալն է, որովհետև բացատրությունը այսեղ տրվում է, և եթե բուսական աշխարի մեջ, բնության մեջ, որոմը երբեք ծորեն դառնալու հնարավորություն չունի, շատ անգամ երկնքի արքայության մեջ որոմը կարող է դառնալ ծորեն, սկսեմ պատասխանը այս կողմից, հա, որ Տերը նախ հանդուրժում է, որովհետև հոգևոր իրականության մեջ որոմը կարող է դառնալ ծորեն, և հենց ամբողջ հարցը այն է, որ մենք սրան ենք հավատում, մենք հավատում ենք, որ մարդը կարող է փոխվել, մենք հավատում ենք մարդու փոխվելուն, կարողությանը, ունակությանը փոխվելուն, հակառակ դեպքում մեր ամբողջ քրիստոնեական քարոշությունն անիմաստ պիտի լինի, որովհետև է նրանք, ովքեր որ մաքուր են, սուրբ են, ի սկզբանե արդար կյանքով ապրելու ճանապարհն են բռնել, իրենք այդպես էլ կլինեն, իրենց կարելի է պարզապես քարոզել, հոգ տանել, խնամել, որպեսզի նույն միշտ վիճակի մեջ լինեն, արդար, մաքուր, սուրբ ճանապարհի վրա լինեն, գնալով ավելի աճեն հոգևոր կյանքի մեջ, իսկ նրանք, ովքեր որ ընդհանրապես հեռու են այդ մարդկանց, ձեր ինչի են քարոզում, եթե մենք չենք հավատում, որ իրենք կարող են փոխվել, եթե չենք հավատում, որ հոգևոր կյանքի մեջ որոմը կարող է դառնալ ծորեն, այդ դեպքում անիմաստ է մեր ամբողջ քարոշությունը, ուրեմն քրիստոնյան հավատում է, որ հոգևոր կյանքի մեջ, երկնքի արքայության մեջ, ի տարբերություն աշխարհիկ բուսական կյանքի, ի տարբերություն բնության օրինակի, հոգևոր կյանքի մեջ կարող է որոմը փոխվել և դառնալ ծորեն, սա մեկ, նախ սրան հավատում ենք, և ես է պատճառը, որ եկեղեցում մենք մեղավորներին սիրով ընդունում ենք, և ի վերջո պիտի հիշենք, որ այդ եկեղեցին սուրբերի համար չէ, եկեղեցին մարդկանց սուրբ դարձնելու համար է, բայց որևէ մեկը, որ մտնում է եկեղեցին, նախ թող իր մեղքերը նայի, իր սխալները նայի, իր անարժանության աստիճանին նայի, հետո մյուսներին սկսի քննադատել կամ քննարկել, չափել մյուսների սրբության աստիճանը, անշուշտ մարդը, եթե օրինակի համար գող ավազակ է, և ինքը չի թաքցնում իր գող ավազակ լինելը, հանցագործ լինելը, և հետն էլ պարծենում է դրանով, այդ մարդուն եկեղեցի չպետք է թողնես, պետք է խրատես, ուղորտես, և երբ որ քո խրատը չլսես, չընդունես, համառեց իր մեղքի մեջ, պիտի պարզապես ասես քեզ հաջողություն, դու իրավունք չունես, դու պարզապես չես կարող լինել այս եկեղեցու մեջ, ուրեմն սա այլ դեպք է, բայց այլ է, երբ որ մարդը մեղքի մեջ է, սխալ գործեր ունի արած կամ սխալ վարք ունի, չգիտեմ, հազարը մի մեղք կա, բայց ինքը ուզում է հեռանալ այդ սխալից, և ամեն ջանք ի գործ է դնում, որպեսի փոխվի, որպեսի իր որոմ տեսակը դառնա ծորենի, ուրեմն սա առաջին աստիճանի առաջին հարցի պատասխանը, թե եկեղեցու մեջ ինչու ենք մենք հանդուրժում, հանդուրժում ենք, որտեղ ուզում ենք, որ այդ որոմի հատիկները դառնան ծորեն, որտեղ մենք հավատում ենք, որ կարող են դառնալ, բայց երկրորդ աստիճանի այդ հարցի պատասխանը, որ թե ինչու են եկեղեցուց դուրս թեկուզ մարդիկ, կամ որ ցուցադրաբար պարզապես ցույց են տալիս, թե եկեղեցուն ներսում են իրենք, բայց ընդհանրապես բացի ցուցադրությունից եկեղեցու հետ ոչ մի կապ չունեն, իրենք ինչու են հանդուրժվում Աստծո կողմից, շատ պարզ, որովհետև եթե Աստված արմատախիլ անի բոլոր անիրավ հարուստներին, օրինակի համար, կյանքը վերջացնի այդ մարդկանց, կյանքը առնի, նայեցեք, ինչ որ բնության օրինակի մեջ է, ինչպես որ բնության մեջ է, այդպես էլ աշխարհի կյանքում է, իրենց արմատները ախր հազար ու մի մաքուր ծորենի հասկի հետ է կապված, այդ մեկին հանեցիր, մի որոմը, մի վատ մարդու, մի վատ մեծ հարուստի, հա, այսպես ցոփ շվայտ կյանքով ապրող, հանեցիր, հազար պարզ մարդ դրանից վտանգվելու է,
դրա պատճառով վնասվելու է, որովհետև արմատներով իրար հետ կապված են, փոքեցիր, այն մյուսն էլ է դժվար։ Ես օրինակը շատ ավելի պարզ աշխարհի կենցաղային օրինակից բերեմ, այսինքն մեր իրականության մեջ մեր կյանքում շատ հանդիպելիք օրինակ բերեմ։ Անընդհատ տարբեր հայտարարություններ ենք տեսնում, չէ՞, լսում ենք թե հեռուստատեսությամբ, թե ռադիոյով, թե համացանցի մեջ, հատկապես սոցցանցերում, որ այսինչ մանկանը, այսինչ փոքրիկին պետք է օգնություն բժշկության համար, բուժվելու համար, արտերկիր մեկնելու համար եւ այլն եւ այլ։ Հիմա ես շատ-շատ դեպքեր գիտեմ, ես հստակ դեպքեր գիտեմ, երբ որ գումարի մեծ մասը տվել են անձինք, ում որ հասարակությունը միշտ համարում է վատ, օլիգարխ, սխալ կյանքով ապրող, ոչ պարկեշտ, անառակ նույնիսկ, ինչ ասես, եւ ես ձեզ ասեմ, դրա մեջ նաեւ ճշմարտության հատիկ կա, այսինքն շատ դեպքերում, այո, գումարի մեծ մասը տվող մարդը երբեմն այսպիսի կերպար է լինում, բայց նայեցեք, այդ մարդը տվեց, հիմա այդ երեխան փրկվեց, բուժվեց, այդ երեխան փրկվեց, է ինչ անենք, իսկ սկզբանե որոշվեր, որ այս մարդու կյանքը պիտի ավարտվեր, ինքը ոչ մի բան չկարողանար անել, այսինքն նույնիսկ բոլորիս համար վատ թվացող մեղավոր, որ ընդհանրապես աստծո կողմից մերժված, մեկը պիտի լինի երկնքի արքայության մեջ տեղ չունեցող, մեկը պիտի լինի, արի ուտես ինքն էլ կարող է լավ բան անել, արի ուտես, որ ինքը միգուցե կյանքի որոշ դրվագում կոնկրետ մի հատվածի մեջ շատ ավելի կարևոր դերակատարություն ունի, որի մասին միգուցե ինքն էլ չգիտի, բայց նույնիսկ այս մարդկանց ի վերջո դատաստանը հասնելու է, հա, այստեղ նաև խրատը բոլոր այն մեծահարուստներին, ովքեր որ կարծում են, թե բարի գործ անելով, նվիրատվություններ անելով հարցը լուծվելու է, չէ, չի լուծվելու հարցը, ժողովուրդ, հարցը լուծվելու է, երբ որ դու փոխվես, դառնաս ծորենի հատիկ եւ ոչ թե որոն մնաս, պարզապես մինչեւ հունձի ժամանակը հնարավորություն է տրված մտածելու, փոխվելու, ավելի լավը դառնալու, սա շատ կարևոր է։ Ինչ շատ անգամ հարցնում են նաեւ, որ Տեր Հայր տարբեր բարեգործական ծրագրեր ես իրականացնում, իրագործում, եւ վստահենք, որ երբեմն քեզ այնպիսի մարդիկ են օգնում, ովքեր որ իսկապես այդ որոմի հատիկներն են, եւ ես չեմ էլ թաքցնում, որ այո, կան մարդիկ, ովքեր այդ որոմի հատիկներն են, բայց ոչ մեկ չգիտի, եւ հիմա ասում եմ, որ ես բոլոր այն մարդիկ, ովքեր որ կարծում եմ, թե սխալ կյանքով են ապրում, բայց փորձում են ինչ-որ բարեգործական ծրագրի օգտակար լինել, ես միշտ իրենց հետ խոսում եմ, իրենց հետ փորձում եմ աշխատել, որ նայեցեք, չկարծեք, թե գումար տալով կամ ինչ-որ աղքատ ընտանիքի օգնելով ձեր մեղքերը քավելու եք, միգուցե աստված ավելի ողորմած լինի, տեսնի, որ ի սրտե եք անում, ձեզ հանդեպ ավելի ողորմած դառնա, բայց միևնույն է, ձեզ էլ ժամանակ է և հնարավորություն է տրված ընդամենը, որպեսի փոխվեք և հունձի ժամանակ, երբ որ հունձը գա, դուք էլ դառնաք ծորեն, ծորեն դարձած լինեք։ Ուրեմն սա էլ այս երկրորդ հարցի պատասխանը իբրև, որովհետև նայեցեք, հունձի ժամանակը շատ անակնկալ է գալու, ոչ ոք չգիտի, թե այդ հունձի ժամանակը երբ է գալու, արտի դեպքում հստակ է, հա, պիտի հասունանա, բայց թե աշխարհիս դեպքում երբ է այդ հասունացումը կատարելապես տեղի ունենալու, ավարտվելու, երբ է պատրաստ լինելու աշխարհը իր վաղճանին մոտենալու համար, երկրորդ գալստին, Տեր Իսուս Քրիստոսի և դատաստանին հասնելու համար, դա մեզանից ոչ ոք չգիտի, և հետո ի վերջո միայն աշխարհի վաղճանի մասին չէ խոսքը, ցանկացած մարդ երկու տեսակ կարծես դատաստանի առաջ կանգնած լինի, հա, մեկը իր կյանքի անմիջապես ավարտին, որովհետև որ պահին, որ իր կյանքը վերջացավ, իսկ մենք չգիտենք, թե մենք մինչև երկրորդ դատաստան կապրենք, թե չէ, երկրորդ գալուստ կապրենք, թե ոչ, միգուցե մենք դրանից առաջ այս աշխարհից հեռանանք, և շատ ավելի հավանական է, որ դրանից ավելի առաջ հեռանանք, ինչ ես ասում, ստացվում, որ իմ կյանքի անմիջապես ավարտին ես էլ դատաստանի մասին մտածելու առիթ էլ չունեմ, իմ դատաստանը հենց իմ կյանքի ավարտին է լինելու, ասել չեմ ուզում, թե ինձ պիտի աստված դատի իմ մահվանից անմիջապես հետո, բայց ասելիքս այն է, որ ես իմ մահվանից հետո այլևս ոչ մի հնարավորություն չունեմ, և տարբերություն չկա իմ մահվանից հետո երբ կգա դատաստանի օրը, իմ մահվանից հետո ես այլևս ոչ մի բարի գործ, առաքինություն չեմ կարող իրագործել, կյանքի կոչել, այլևս անհնար է, քանի այս աշխարհում ապրում եմ և ինքս փոխվել եմ, ես է միակ հնարավորությունը, ուրեմն որոմների առակի բուն նպատակն էլ սա է, այնտեղ մանրամասներ կան ավելի, որոնց մեջ ես շատ անգամ փորձում եմ չմտնել, պարզապես նշվում է, որ սերմանողներից մեկը բարի սերմը ցանողներ մարդու որդին, մյուսը հակառակորդը սատանան, շատերի համար երկու հավասարներ են այստեղ կարծես ներկայացվում, բայց այդպես չէ, աշխարհիկ օրինակն է իբրև երկու հավասարներ ներկայացվում, որտեղ որ մարդը, արտատերը ինքն էլ էր մարդ սովորական, որ բարի սերմեր ցանում, և մյուսը իր թշնամին նա էլ էր սովորական մարդ, որ վատ սերմեր սերմանում,
Բայց եթե հոգևոր իրականության մասին խոսելու ենք, բնականաբար սատանային և աստուծո որդուն նույն հարթության վրա նույն կարողություններով չեն դնի, այսինքն դուալիզմի երկու աստվածության բարի և չար աստվածության հարց այստեղ տեսնել բնականաբար պետք չկա, որտեղ օրինակը բերված է աշխարհի վրա շատ պարզ կերպով ավելի հասկանալի լինելու նպատակով։ Իրականում մենք գիտենք, որ աստուծո որդին և առակն էլ է ցույց է տալիս, մեկնությունն էլ դա ցույց է տալիս, որ որքան էլ որոմ ցանող սատանան կա, որքան էլ որ մարդկանց սրտերի մեջ վատ բան սերմանող սատանան կա, ի վերջո աշխարհի ավարտին դա պարտվելու է, ի վերջո աստուծո որդին դատաստանի ժամանակ դրանց իրենց հասանելի պատիժը հասցնելու է, պարզապես խղճում է բոլոր են մարդկանց, ովքեր որ գերի են դարձել չարին և իրենց հնարավորություն են տալիս։ Հետո մանրամասների մեջ մտնելով ներկայացվում է նաև, թե հնձողները լինելու են հրեշտակները։ Մենք օրինակ Գաբրիել հրեշտակապետին միշտ պատկերացնում ենք, չէ, աշխարհի երևի թե սկզբից սկսած բոլոր մարդկանց, ովքեր որ պատկերացրել են ընդհանրապես լսել են Գաբրիել հրեշտակապետի մասին, գիտեն, որ ինքը կյանք բերող, կյանքի ավետիսը բերող և մահվան գույժը բերող հրեշտակապետն է, հա, թե ինչպես են այս հրեշտակները գալու և հնձելու մարդկանց պատրաստելու դատաստանին, սա ոչ ոք չգիտի, պարզապես հստակ է մի բան, որ Տերը իր ծառաների, իր օգնականների միջոցով է այս ամենը անելու։ Եվ շարունակության մեջ, երբ որ ներկայացվում է, թե պիտի այրվեն որոմների պես, ինչպես հաղորդման սկզբում էլ ասացի, երանի թե այդպես լիներ, շատ հեշտ կպրծնեին կոպիտ ասած այն մարդիկ, ովքեր որ մեղավոր են, սխալ, չար, անորեն կյանքով են ապրել, է աշխարհը կվերջանար, իրենց էլ դատաստանի կենթարկեին, կվերացնեին, է վերջ, ինչ խնդիր կա, թող վերանան, հա, բայց չէ, ամբողջ հարցերը որ չեն վերանալու, եթե աշխարհի օրինակի մեջ որոմը կվարվի, կվերանա, իրենք չեն վերանալու, հավիտենական հրի, լացի ու ատամների կրճտում է լինելու, այսինքն պատիժը հավիտենական է լինելու, բոլորն էլ ի վերջո հարություն առնելու են, ուզեն թե չուզեն, բարի լինեն թե չար լինեն, բոլորն էլ հարություն են առնելու, բայց ոմանք Աստծո արքայության մեջ իբրև արեգակ ծակելու համար են հարություն առնելու, իսկ ոմանք իրենց դատաստանը ընդունելու համար են ծակելու կամ հարություն առնելու։ Օրինակը այսպես է ուրեմն։ Հիմա ես, երբ որ խոսում եմ որոմների առաքի մասին, միշտ շատ-շատ կարևորում նաև հետևյալը։ Եկեք նաև պատկերացնենք երկրորդ հարթությունը։ Առաջինը սա աշխարհի օրինակն է, եկեղեցու օրինակն է, որ նույն եկեղեցու մեջ, նույն աշխարհի մեջ կարող են և լավ մարդիկ լինել, և վատ մարդիկ լինել։ Սա մի կողմ դնենք։ Սա առաջին մեկնությունն է, որ Տեր Հիսուս Քրիստոս տալիս է, որի հետ մենք կատարելապես համաձայն ենք և շատ սիրով ընդունում ենք։ Բայց որոմների առաքը յուրաքանչյուր մեկը, երբ որ կարդում է, ինքը անձամբ իր օրինակի, իր կյանքի վրա էլ պիտի փորձի բերված օրինակները տեսնել, հասկանալ, թե ինչ խորհուրդ ունի իր կյանքի համար սա։ Խորհուրդը հետևյալն է. յուրաքանչյուր մեկը իր կյանքում ունի և բարի սերմեր ցանած, և վատ սերմեր, և բարի գործեր, և վատ գործեր, և բարի առաքինություններ, և չար սովորություններ ու մոլուցքներ։ Այն մյուսը բնականաբար Աստծո որդու կողմից է, դրական է, բարու կողմից է, իսկ մյուսը սատանայի գործն է, որը որ անդադար փորձում է մարդու մեջ սերմանել վատը։ Այսինքն մարդն էլ արդ է, իր կյանքն էլ նման է այս արդին, որտեղ որ ամեն բան սերմանվում է, և շատ անգամ Տերը թողնում է, որ մարդը ինքը իր ուժերով տեսնի, թե ինչ է հասունանում, իր ուժերով կարողանա դիմակայել բոլոր այն մոլություններին, սխալներին, որ ունի, և ի վերջո արմատախիլ անել սա, և ժամանակ է տրվում, որ տես, քանի դեռ հունձի ժամանակը չի եկել, քանի դեռ չի հասել քո կյանքի ավարտը, փոխիր, մաքրիր սա, վերստին, ինչպես աշխարհի մեջ հունձի ժամանակ որոմը որոմը մնացած լինելու ցորենն էլ ցորեն, այդպես չի հոգևոր կյանքի մեջ։ Մարդու անձնական կյանքում էլ Աստված հույս ունի, որ իր արտի մեջ ցանած որոմը, մոլուցքները, մոլությունները, մեղքերը, բոլոր անօրենությունները, կախվածությունները, սխալները, բոլոր են վատ գծերը, որ մարդս ունի, ի վերջո կարող են փոխվել։ Աստված այս հույսով է, որ մարդուն թույլ է տալիս ապրել և բարի, և սուրբ գործերով, և սրահի կողքին ունենալ նաև սխալներ, մոլություններ և տարբեր մեղքեր ու արատներ։ Մարդուն էլ ուրեմն հնարավորություն տրված է։ Պարզապես ամեն ինչ կախված է նրանից, թե մենք դեպի որ կողմն ենք բռնել։ Շատ հայտնի առակ կա, որ միշտ պատմում են բարու և չարի կռվի մասին, երբ որ խոսք է լինում, ասում են, որ մի աշակերտ գնում է ծերի մոտ, իր հոգևոր հոր մոտ,
ծեր մի վանականի մոտ, որ նաև ծեր է, ոչ թե տարիքի առումով, այլ ստարեց կոչվածն է, հա, իբրև վանական, իբրև հոգևոր մեծ փորձառություն ունեցող մեկ, եւ գնում է սրա մոտ հասկանալու չարի եւ բարու պայքարը, ու տեսնում է, որ իր ծերը երկու շուն է պահում, մեկը սպիտակ է, մյուսը սև է։ Էլի են պատմել ես արակ, բայց ինքը շատ-շատ իրական ու ճշմարտացի է այս օրինակի համար, այս պատմության համար։ Ասում են, որ այս երկու շունը անընդհատ իրար հարձակվում են, կծոտում են, կռիվ են անում, խեղտում են, այսին օր ու գիշեր հանգիստ չեն տալիս իրար, անընդհատ կռվի գզվրտոցի մեջ են, եւ ի վերջո իր ծերին իր հոգեվոր հորը հարցնում է, որ վարդապետ, ինչու ես սրանց սպահում, էլի սրանք ինչ են։ Վարդապետ պատասխանում է, ասում է, սրանց ես որ նայում եմ, միշտ իմ մեջ եղած չարի եւ բարու պայքարն եմ տեսնում։ Եա աշակերտը հարցում է, լավ, այդ պայքարը տեսնում ես, բա վերջը ինչ պիտի լինի, նպատակը որն է, ի վերջո կամ մեկին տար, կամ այն մյուսին տար, թող մեկն ու մեկը մնա։ Եվ վարդապետը պատասխանում է, ասում է, չէ, ամբողջ հարցն էլ հենց այն է, որ ես սպասում եմ, որ տեսնեմ, թե ով կհաղթի։ Աշակերտը հարցում է, ով կհաղթի, որ մեկը կհաղթի ի վերջո։ Վարդապետն ասում է, կհաղթի այն մեկը, որին ես շատ կկերակրեմ։ Որոնք մենք էլ նույնն ենք, մեր մեջ եղած որոմն ու ցորենը հստակ տեսանելի են, մենք ինքներս շատ լավ գիտենք մեր թերություններն էլ, մեր առաքինություններն էլ, մեր մեղքերն էլ, որոնք որ մենք շատ կերակրեցինք, այդ դրանք էլ առաջ են գնալու, աճելու են։ Հայրերը շատ պարզ խորհուրդ են տալիս, ասում են, եթե ուզում ես սուրբ լինել, շփվիր ընկերություն արա սուրբերի հետ, ապրիր սուրբերի մեջ, մաքուր մարդկանց հետ ընկերություն արա, եթե ուզում ես շարունակել մեղքերի մեջ մնալ, շփվիր կապ ունեցիր այնպիսի մարդկանց հետ, ովքեր որ մեղավոր են, սխալների մեջ են ապրում։ Եթե ուզում ես հեռանալ, օրինակի համար, չգիտեմ, որ կրամոլությունից, ինչու ես օրնի բուն հեռուստացույցով խոհանոցային ինչ-որ հաղորդումներ նայում, որն է դրա նպատակը։ Եթե ուզում ես հեռանալ կոնկրետ մեղքից, ինչ-որ տեսակի մեղքից, պետք է որ դու այդ որոմը, մեղքի այդ հատիկը չջրես, սնունդ չտաս, չկերակրես անընդհատ, որովհետև անկարելի է մտնել կրակի մեջ և չվառվել, անկարելի է մտնել ջրի մեջ և չթրջվել։ Սա շատ պարզ օրինակ է, ուրեմն մեր մեջ մեր առաքինությունները, բարի կողմերը, ցորենի հատիկները կծլեն, կհաղթեն, եթե մենք այդ ցորենի հատիկներին ջուր տանք, ջրենք, խնամենք, շատ պարզ է, որոմների առաքի խորուրդը, մեկնությունը, բացատրությունը սրա մեջ է կայանում։ Թերևս այսքանով այսօր ավարտենք մեր եթերը, Տերն ընձեզ, Աստծու օրհնությունները եւ բյուր շնորհները ամենքիդ հետ լինեն, ամեն։ Վեմ ռադիոկայանի եթերում հոգևոր զրույցներ ավետարանի շուրջ հաղորդաշարներ։ Այն ձեզ ներկայացրեց Մարկոս Քահանա Մանգասարյանը։